Արցախի հակամարտությունը աշխարհի բարդագույն խնդիրներից մեկն է, թե ֆորմալ առումով պետք է արձանագրել, որ ԵԱԿ Մինսկի խումբը տարիներ շարունակ չկարողացավ կողմերի ներկայացնել այնպիսի համապարփակ կարգավորման լուծում, որը կհաստեր կողմերին, այնուամենայնիվ այս իրավիճակում աշխարհակահական այսպիսի դասավորվածության պայմաններում գրեթե այլ ընտրանք չկա այլ ձևաչափով հարցի կարգավորման գործընթացում նոր լուծումներ փնտրելու, թեև կա դիտարկում կամ փորձագիտական շրջանակների կողմից, որ Ռուսաստանի անմիջական ջանքերի կամ միանձնյա ջանքերի ներդրման միջոցով հնարավոր է հաստել տարածաշրջանում որոշակի հանգուցալուծման խաղաղության կամ լարվածության թույլատրման, այնուամենայնիվ աշխարհակահական հավասարակշռությունը ռեգիոնում պահպանելու համար ցանկալի կլինի, որ ԵԱԿ Մինսկի խմբի ձևաչափը ամբողջությամբ վերականգնվի։ Երկրորդ հանգամանքը դա ուղիղ երկխոսությունն է հակամարտության կողմերի միջև, ինչը թեև արթակոս կամ այժմիական համատեքստում գրեթե անհնար է, բայց ես չեմ բացառում, որ լարվածության որոշակի թուլացման ֆոնի վրա, այնուամենայնիվ, մենք կարող ենք ինքնուրույն որոշումներ կայացնել եւ շարժվել առաջ տարածաշրջանում ամբողջապես խաղաղություն հաստատելու հեռանկարի համատեքստը առաջնային համարելով։ Աշխարհում հակամարտությունների կարգավորման մի քանի սցենարներ կան։ Դա առաջինը՝ հաղթողի դիրքերից, երբ որ դու պատերազմական գործողությունների արդյունքում հաղթում ես, հաղթողին ամեն ինչ պարտվողին ոչինչ, երկրորդը դա փոխսիջումների համակարգն է, իսկ երրորդը դա կոնսենսուսի փիլիսոփայությունն է։ Մենք ըստ էության Արցախի հակամարտության կարգավորման պատմության մեջ ունեցել ենք երկու պատերազմ, առաջինում հաղթել է հայկական կողմը, երկրորդում ադրբեջանական կողմը։ Պատկերավոր ասած, հաշիվը հավասար է եւ ինձ համար հասկանալի չէ ադրբեջանական կողմում տիրող այս ուրեմն մեծամիտ վարքագիծը։ Այնուամենայնիվ կյանքը ցույց տվեց, որ պատերազմը հարցի լուծում չէ, հնարավոր է եւ անհրաժեշտ է որոնել փոխզիջումային տարբերակներով կամ կոնսենսուսի տարբերակով հարցի լուծման տարբերակներ։ Հավոք սրտի 30-ամյա հակամարտությունը չի բերել այնպիսի հանգարվան, որ կողմերին բերի փոխզիջումային ինչ որ տարբերակի լուծման։ Ճիշտ է, իդեալականը կլիներ կոնսենսուսով հարցի կարգավորման հնարավորությունը։ ԵԱԿ Մինսկի խումբը 3 ուրեմն կարևորագույն դետալով էր պայմանավորվում հարցի լուծումը՝ տարածքային ամբողջականություն, ազգերի ինքնորոշման ուրեմն իրավունքի հարգում եւ ուժի չկիրառում։ Այս վերջի ժամանակահատվածում ըստ էության կարելի է արձանագրել, որ ուժի չկիրառման սկզբունքը խախտվել է, Ադրբեջանը հասցվել է որոշակի տարածքներ վերականգնել եւ մնացել է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի հարգումը։ Արդեն Հայաստանը գտնում է, որ Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը պետք է հարգվի եւ Արցախի զավթված տարածքների դեկուպացիա պետք է տեղ ունենա։ Մենք շատ կարևորում ենք հարևանների հետ հարաբերությունների խորացման անհրաժեշտությունը, Իրանի հետ պետք է պահպանել հատուկ հարաբերություններ, հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ վերջին ժամանակահատվածում ըստ էության տեղի ունենում ֆունդամենտալ փոփոխություններ աշխարհակահական գործընթացներում, որը պայմանավորված է Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Իրանի հետ հարաբերությունների միջև, դրան գումարած Չինաստանի եւ Իրանի հետ հարաբերությունների խորացումը մասնավորապես միլիարդավոր դոլարների ներդրման տեսքով, Հայաստանը պետք է կարողանա վերաիմաստավորել եւ բեռնել Հայաստան-Իրան հարաբերությունները որակական նոր հուն տեղափոխելով այն էներգետիկայի ոլորտում, զբոսաշրջության ոլորտում, մշակույթի ոլորտում, կոմունիկացիաների հաղորդակցության ոլորտում, Պարսից Սևծով հաղորդակցության անխափան գործունեությունը ապահովելու տեսանկյունից կարողանա իսկապես խորացնել Իրանի հետ հարաբերությունները։ Այդ համատեքստ ստում ուղղակիորեն առնչվում է նաև երրակողմ հարաբերությունները Վրաստան, Հայաստան, Իրան առանցքի շուրջ։ Այս առումով մենք էլ ավելի ենք կարևորում Վրաստանի հետ ունեցած հարաբերությունները, հաշվի առնելով նրա աշխարհակահական ուղղակի դիրքորոշումը, սա նաև մեր արժե համակարգին համահունչ դիրքորոշում է, այն քաղաքական դիրքորոշումն ունենք, որ որքան էլ որ դժվար լինի, պետք է ուղղակիորեն քաղաքացիական համարձակություն դրսևորել եւ խոսել Թուրքիայի հետ, որքան էլ որ կնճռոտ լինեն մեր հարցերը, բայց կյանքը ապացուցեց, որ երբ որ ուրիշներն են խոսում մեր փոխարեն մեր ազգային ու պետական շահերի մասին, մենք միշտ ուժվում ենք, հետևաբար մենք պետք է կարողանանք մեր պատմությունից դասեր քաղելու արդյունքում ինքներս այդ համարձակությունը դրսևորենք եւ ուղիղ պարշճակատ նայելով թուրքերին խոսել բոլոր կնճռոտ խնդիրներից, այդ թվում նաեւ հնարավոր ուրեմն սահմանների ապաշրջակապակման մասին, դիվանագիտական հարաբերությունների ձևավորման մասին։ Արդեն Հայաստան կուսակցությունը ունի ռազմավարական դիրքորոշում այն առումով, որ մենք որևէ ձևով դեմ ենք որևէ մետության
Հայրենասիրության աշխարհակաղակական, մեզ համար հավասարաչափ անընդունելի է ինչպես հակառուսականությունը, այնպես էլ հակաամերիկանությունը կամ հակաեվրոպականությունը, մեր ժամանակ նույն աստիճան դեմ ենք միայն ռուսամետությանը, միայն եվրոպամետությանը կամ միայն ամերիկամետությանը։ Մեզ համար աշխարհի հետ հարաբերվելու մի լեզու կա, դա Հայաստանի պետական եւ ազգային շահերով հաղորդակցվելու լեզուն է, բայց մենք հասկանում ենք նաեւ, որ ապրում ենք այնպիսի տարածաշրջանում, որտեղ որոշակի ընդհանրություններ կամ համագործակցություն է անհրաժեշտ։ Այս առումով ես գտնում եմ, որ Ռուսաստանի հետ պետք է վերբեռնել հայ-ռուսական հարաբերությունները, կարգավորել նախ դրանց, բերել արժանապատիվ համագործակցության մակարդակի փոխադաշ հայերի հարգանքի հիման վրա, փորձելով հաստել առավելագույնը։ Միաժամանակ մենք շատ կարևորում ենք Եվրոպական միության համապարփակ ընդլայնված ծրագրի շրջանակներում ստորագրված համաձայնագիրը, եւ մենք մեզ համարում ենք Եվրոպական ընտանիքի լիարժեք անդամ արձանագրումով, որ Հայաստանը վաղ թե ուշ դառնալու է զարգացած աշխարհի բաղկացուցիչ մասը։